Saman enet metre çıkazı. Ենը ներս է սամանան մզրոյա, ինչ մետը։ Քիչ անց ռուս խաղաղապահների ուղեկցությամբ ուազն է մոտենում ադրբեջանական հենակետին։ Շուրնուխի ադրբեջանցիները եկել են Որոտանի ադրբեջանցիներից ջուր տանելու։ Այս ակտիվ շարժը Որոտանի համայնքապետի Սուրեն Օհանջանյանի եղբոր տան Բաքում է։ Տունն ու հարակից տարածքն այլևս հայկական չէ։ Որոտանն էլ Սյունիքի սահմանամերձ դարձած գյուղերից է։ Այստեղ բերող ճանապարհի վրա ադրբեջանական դիտակետն է հենց Սեյրան Օհանջանյանի արդեն նախկին տանը։ Այս պահին չկա տես մեծ վտանգ չեք տեսնում, բայց որ ասեք 100% ապահովված է, դա չեք կարող ասեք։ Ոչ մեկ չի կարա մի դեպի ու գարանտիա տա ինչ կկատարվի։ Որոտանը սահմանային այս փոփոխություններից հետո կորցրել է հենակետ դարձած այս տունը եւ այգեգործական ընկերության տարածքում շուրջ 100 այգիներ, այդտեղ նաեւ ամառանոցներ կան։ Մարդիկ տարիներով սարքել են, ծառեր են տնկել, ջուր են քաշել, ճամփան են սարքել, հողամաս են սարքել, շենք են սարքել, հիմի մի վարկյանը մնաց իրանց։ Համայնքապետ Սուրեն Օհանջանյանն ասում է, այժմ ոչ միայն այդ այգետերերը ողջ Որոտանն է կորցրել ապրուստի հնարավորությունը։ Կուբաթլուի ու Լաչինի շրջաններից որոտանցիները փայտ խոտ էին վերում, անասուններին արոտավայր հանում։ Որոտանում ամռանն այնքան շոգ է, անասունները բնազդով էին դեպի այդ կողմի լեռները ձգվում։ Դե անասունը սովորած ներին, հետո մի մոռացիք, որ Որոտան տակ տեղ է։ Ամառը գալիս է, անասուն չես կարապահես։ Տակ տեղ անասուն ատին մել զանգերը զլեզոսը կետ անում, էլը փախչում է։ Գյուղը 300 բնակիչ ունի, հեռանալու ցանկություն դեռ չեն հայտնում, բայց աշխատատեղ են ուզում, ապրելու հնարավորություն։ Թորքի անտառում փետը կտրում լապիրում ծախում, հիմա տա պյոր են կարա, տարածք սաղեն են, որ տովալ են Ադրբեջանին։ Աշխատանք ունեք, 3 տարում ես դեթ ապրող։ Չենք աշխատում, վարկեր ունեք։ Լսել են, որ կառավարությունը Սյունիքի հարցերով զբաղվող աշխատանքային խումբ է ստեղծել։ Սպասում են նախ փոխհատուցման ծրագրերի, ապա աշխատատեղերին։ Որոտանում նաև Արցախից տեղահանված ընտանիքներ կան, որ դեմ չեն նոր տուն սարքել այս գյուղում, միայն թե կառավարությունն օգնի ոտքի կանգնել։ Կսարքեմ ծախող տոմներ կա, կառնեք, վերջնելու մի բան կանեք, ինչ որ։ Սերիս լավտեղ չեք հալա։ Արարատ Դավթյանն ընտանիքով Կուբաթլուի Դարբնոց գյուղից է եկել, որդին ժամկետային զինծառայող է Մարտակերտում, այս պատերազմի դժողքով է անցել ու հիմա շատ է անհանգիստ, թե փախստական դարձած ծնողներն ինչ վիճակում են։ Ուզում եք տեսնել, ո՞նց է ապրում հետ դառնակը։ Թեկուզ 2 օր, օպուստանք է երեք տեսնա իր ծառայությունը խախան ծառը։ Որոտանը երիտասարդ գյուղ է, հիմնվել է 1960-ականներին, որպես Տաթև Հեքին կից ավան։ Երբ եկա մի թուրք կար ու երկու հայ, հիշում է գյուղի առաջին բնակիչներից Լենա Մարկարյանը։ Ադրբեջանցիների կողքին հաշտ ապրել են մինչև Սումգայիթի ջարդերը։ Այդ տարիների մասին Լենա Մարկարյանը հիմա զարմանքով է հիշում, ինչպես էին ապրում, ճանապարհի վրա ինչ ադրբեջանցիներ են հայտնվել, վախը սրտում է։ Ասում են, ակ ես մեծ անում հետ չեմ մնալ, որովհետև թորքը հետ աչքի սրատին, ես մտ ապրեմ, ինքան ժողովրդին կտորալ են, կարաս կապրես, չէ կարա։ Հիմա էլ թուրքը բերել են գցել կթրներից տակը, ամեն պա վախի մեջ։ Լենա տատիկի հարցն էլ ամեն օր այդ ճանապարով Գորիսի համալսարան գնացող եկող որդու համար է անհանգստանում և զրոյացած եկամուտի։ Անասուն եք պահում, հողերը վերցրել են, մեկ այդ անասունը ոնց պահեք։ Համայնքի ղեկավարն առաջարկում է գոնե էլեկտրական փշալարեր անցկացնել այս նոր սահմաններով, որ անասուններն անվերադարձ չհատեն գիծը, բնակիչներին փայտով ապահովել գյուղ գազ անցկացնել, սահմանամերձի կարգավիճակ տալ, որ գոնե կոմունալները կիսով չափ վճարեն։ Լիարժեք անվտանգության հույս չունի, բայց ասում է, ադրբեջանցիները լավ կլինի ճանապարհի վրայից մի քիչ նահանջեն, գոնե չեզոք գոտի լինի։ Այդ վախտը ամենտակության իշոր երաշեք կլնի։ Որոտանի միջնակարգ դպրոցի 17 ուսուցիչների մեծ մաս այս ճանապարով է գործի գալիս Գորիսից, հենց դպրոցի տնորենն էլ նրանց տանում բերում է։ Մեքենան ամենտանգ է, ուղակի ճանապարի ես մասնը, որ ադրբեջանի տարածքով եք անցնում, իպր են իրենց տարածքն է, ընտեսնենք ոնց կլինի։ Նպատակը մեկն է մեր թշնամուր, վախի շնորհիվ հայաթափեն գյուղերը, ոնց որ տարիներ առաջ այլ գյուղերի քաղաքների մասին ու ծածվել են իրենց բնակության կողմից, լեզուն կորել է բնակությունը, հիմա նույն քաղաքականության հիմքերն են դրվում, և որպիսի գյուղը չդատարկվի, և վախենում ենք, և համարձակ ապրում ենք։ Սկզբից սկզբի օրերն էր,
որ վախենում էինք, նույնիսկ երկու օր չեկանք, բայց հետո ամեն ինչ տեսանք, որ ոչ մի վախենալու բան չկա։ Ընդամենը չէ, Հրանտ ջան, տարբեր բաներ էին ասում, դրանից էինք վախենում։ Դաս Վարգայանե Կարապետյանին առարկում էր աշակերտներից Հրանտ Մկրտչյանը, թե վախենալու բան չկա։ Ինչի՞ պիտի վախենամ, թող իրանք ինձ վախենամ։ Հրանտը վստահ է, եթե իրենք մնան որոտանում, ադրբեջանցիները մի օր կձանձրանան, կհեռանան և ասաց մնալու է որոտանում։ Ամառ լավ աստեղ է, երեխեք գնում են խաղում, այդպես էլի, գնում են գետ լողանում։